Համաշխարհային համակարգը խորը փոփոխությունների փուլում է եւ այլևս չեն գործում ոչ Վեստֆալյան համակարգը, ոչ 19-րդ դարի ուժերի հավասարակշռությունը, ոչ սառը պատերազմի գաղափարախոսությունը, ոչ էլ լիբերալ կարգը։ Այլընտրանքային նախագծեր խումբը ներկայացրել է Հայաստանի նախկին նախարար Արա Այվազյանի հոդվածը։ Այվազյանը հոդվածում տարբեր օրինակներով արձանագրել է, որ այսօր ձևավորվել է նոր մասնատված աշխարհակարգ, որտեղ գաղափարախոսությունը, իրավունքն ու համընդհանուր արժեքները փոխարինվում են անվերահսկելի ուժով եւ շահով։ Հիշեցրել է, որ Հայաստանի ներկայիս ղեկավարությունը նոր ուղի է որդեգրել, հիմնված է խաղաղության դարաշրջանի գաղափարի վրա, որը ենթադրում է ներքին բարեփոխումների, ինչպես նաև ազգային մտածելակերպի վերաձևավորման արդյունքում երկարատև խաղաղության պայմանների ստեղծմանը։ Նախկին արտգործնախարարը նաև նկատել է, որ պետությունները կործանվում են իրենց պաշտպանելու անկարողությունից։ Ոչ մի հռչակագիր, ոչ մի ստորագրված փաստաթուղթ, ըստ Արա Այվազյանի, չեն կարող փոխարինել կենսական գործառույթի ուժային բաղադրիչին։